Ուզում եք ձեռք բերել որակյալ և բարձրաճաշակ կահույք և կենցաղային տեխնիկա, այցելեք Գորիս քաղաքի Մաշտոցի 16 հասցեում գտնվող Ագա կահույքի և էլեկտրոնիկայի խանութ-սրահ։ Այստեղ դուք կգտնեք եվրոպական և մալազիական կահույքի լայն տեսականի՝ հյուրասենյակի, ճաշասենյակի, ննջասենյակի, գրասենյակային և մանկական կահույք, օրորոցներ, սայլակներ, համակարգչային սեղաններ և այլն։ Ագա խանութ-սրահն ունի նաև գորգերի լայն տեսականի։ Երկարկանի խանութ-սրահը ձեզ է առաջարկում նաև կենցաղային տեխնիկայի մեծ ընտրանի, եվրոպական առաջատար ընկերությունների արտադրած հեռուստացույցներ, սառնարաններ, լվացքի մեքենաներ, գազօջախներ, միկրոալիքային վառարաններ, էլեկտրական մսաղացներ, հյութաքամիչներ, հարիչներ, արթուկներ, փոշեկուլներ և այլն։ Այստեղ կարող եք գնել նաև արբանյակային ալեհավակներ։ Խանութ-սրահն առանձնանում է նաև առաջարկվող տեսական ու մատչելի գներով, բարձրակարգ և բարեհամբույր սպասարկմամբ։ Ձեր լավագույն ընտրությունը Ագա կահույքի և կենցաղային տեխնիկայի խանութ-սրահ։ Ագա կահույքի և կենցաղային տեխնիկայի խանութ-սրահ, հասցե Սյունիքի մարզ, քաղաք Գորիս, Մաշտոցի 16, հեռախոս 0284-30102, 094-94-75-94։